Բարեզես սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+ի post-scriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր Մհեր Շահգերջյանը։ Շնորհակալություն, Պաշա։ Շնորհակալություն հրավերի համար։ Համագումարների ուրեմն ժամանակաշրջան էր, մի շարք կուսակցություններ, նաեւ ձերը անց եկածրել համագումար, դա կապված է այնուամենայնիվ նախագահական ընտրությունների հետ, թե պարզապես եկել է ժամանակը, որ բոլորը անցկացնեն։ Այնուամենայնիվ մեր համագումարը իհարկե կապված էր նախագահական ընտրությունների հետ եւ օրակարգային հարցը։ Դա նախագահական ընտրությունների հետ կապված նախագահի տեխնազին սատրելու խնդիրներ։ Ահա սա էր։ Ես կարծում եմ, որ մյուս համագումարները նույնպես այս հիմնախնդիրն ունեին, եթե կային ուրիշ նպատակներ այլ կուսակցությունների համագումարների, արդեն դժվար է պատասխանել։ Սպասելի էր, որ դուք կպաշտպանեք ներկայիս նախագահին եւ կային այնուամենայնիվ, չգիտեմ, տարաձայնություններ պետք է, թե պետք չէ սատարել հաջորդ ընտրություններին Սերժ Սարգսյանը։ Գիտեք, կուսակցության ներսում նման տարաձայնություններ չկային։ Մենք արդեն իսկ հայտարարել էինք մեր հրապարակային մոտեցումներում, որ մենք սատարելու ենք գործող նախագահ Սերժ Սարգսյանին այս ընտրությունների ժամանակ, այդ մասին ասել ենք բաց եւ հրապարակային։ Ընդ որում, ցանկացած դեպքում մեր մոտ որոշումները կուսակցության մեջ ընդունվում են քննարկումների տարածքային կազմակերպությունների մեր վարչության, ուրեմն, վարչության որոշումների հիման վրա, եւ այս տեսանկյունից ոչ մի խնդիր, ոչ մի տարաձայնություններ չկար։ Հստակ մենք մեր դիրքորոշում ունենք եւ արտահայտեցինք եւ ամրագրեցինք համագումարի որոշումը։ Հիմնավորումներ համագումարում բնականաբար հնչել են, թե ինչու եք սատարում։ Այնուամենայնիվ մեր հերոստատողների համար երկու բառով, հա, ինչ մի քանի կետով, այսպես ասած, թե ինչու եք։ Գիտեք, մի քանի խնդիրներ կար կամ մի քանի ուղղություններ, որոնք երևի ես փորձեմ խմբավորել։ Նախ եւ առաջ ռազմավարական ուղղությունները արտաքին քաղաքականությունից սկսենք։ Այսօր իսկապես մեր արտաքին քաղաքականությունը դինամիկ է։ Այսօր իսկապես մեր արտաքին քաղաքականության ընթացքում կատարված քայլերը մեծ հնարավորություն են ձեռնում, այսպես ավելի հաղթող դուրս գալ, հա։ Տեսեք, Ղարաբաղյան հիմնախնդրի շուրջ մեր մոտեցումները աջակցության են գտնում ուժային կենտրոնների կողմից, այդ թվում նաև այն երկրների ղեկավարների կողմից, որոնք ընդգրկված են Մինսկի խմբի եռանախագահության մեջ. Ռուսաստան, Ֆրանսիա, Ամերիկայի միացյալ նահանգներ, մեծ ութնյակը բազմիցս իր ուրեմն դրական մոտեցումներն է արտահայտել, եւ նրա մոտեցումները նույնպես համընկնում են Հայաստանի Հանրապետության մոտեցումներին։ Այսօր բազմիցս խոսում է հայ-թուրքական արցանագրությունների վերաբերյալ, տվյալ դեպքում մենք ունենք հաղթաթուղթ եւ այսօր գնդակը Թուրքիայի դաշտում է։ Այս տեսանկյունից նույնպես մեր մոտեցումները համարժեք են կամ համընկնում են միջազգային հանրության մոտեցումներին եւ շատ դրական են գնահատում մեզ բերելով միջազգային դիվիդենդներ։ Ներքին քաղաքականության մեջ այսօր բանակցային մոտեցումները, երկխոսությունը ըստ էության սկսում է ավանդույթ դառնալ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում։ Մթնոլորտը դառնում է շատ ավելի կոմունիկացիոն, այսինքն խոսելու, շփվելու, հա, կարծիքներ փոխանակելու, թեկուզ տարբեր դաշտերում լինելով հանդերձ երկխոսության գնալու ավանդույթ է ձևավորում, ինչը որ խիստ կարևոր է մեր կարծիքով։ Եվրոպական երկրները, այդ թվում նաև արևելյան, արդեն 30-ական թվականներից այս փորձը ունեին։ Մեր երկրում այս տարիների ընթացքում սա ավանդույթ ձևավորվեց եւ մթնոլորտը իրականում փոխվեց, որը իմ կարծիքով նույնպես ռազմավարական բնույթի էր։ Մի շարք ուղղություններով շատ դրական, ուրեմն, մենք մոտեցումներ ենք արձանագրում, մասնավորապես աղետի գոտին, որը վերք էր։ Աղետի գոտում շինարարությունը շարունակվում է եւ մենք հույս ունենք, որ մոտակա ժամանակահատվածում հստակ ֆիքսված մոտակա 1-2 տարվա ընթացքում այս վերքը կսպիանա։ Հաջորդ հիմնախնդիրը սա, ասենք, սոցիալական պաշտպանության մի շարք մեխանիզմներին է վերաբերվում։ Օրինակ, մեզ համար շատ կարևոր է մանր եւ միջին բիզնեսի պաշտպանության ոլորտում հաստատագրված վճարների դաշտի ընդլայնումը, որը 10 հազարավոր մարդկանց է ընդգրկում։ Ես վերջին օրենքներով, վերջին օրենքներով, այո, 6 միլիոնից ավելացավ 9 միլիոն, եւ սա կարծում եմ կշարունակվի։ Հատկապես մենք կարևորում ենք երիտասարդ ընտանիքներին պաշտպանությունը։ Միանվակ, ուրեմն, աջակցության, ֆինանսական աջակցություն մինչև 300 000 դրամ ամուսնության դեպքում, առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ երեխաների ծնվելու դեպքում արդեն գումարներն ավելանում են, այսինքն այն, ինչ որ մենք տարիներ շարունակ խոսել ենք, այսօր իրականություն է դառնում։ Սա սոցիալական պաշտպանության մեծագույն մեխանիզմներ է։ Եվ ես կարող եմ թվարկել արտաքին քաղաքականություն, Ղարաբաղյան հիմնախնդրում մեր դիրքորոշումներ, միջազգային հանրության մեջ մեր վարկը, հա, ավելի մեծ դինամիկան։ Իհարկե կան նաև խնդիրներ, իհարկե կան խնդիրներ, եւ այդ մասին բաց խոսում ենք եւ կոալիցիայում, հա, խոսում են մենք կոալիցիոն քաղաքական կուսակցությունները, մենք օրինաց երկիր կուսակցությունը մշտապես խոսել ենք, այդ թվում եւ ընտրությունների հետ կապված եւ բազմաթ
մոտիվ այլ հիմնախնդիրների սոցիալական մարդու պաշտպանության, բայց կարևոր է, որ կան դրական շարժեր, որը մենք կարևորում ենք, եւ կա հնարավորություն, եւ այս ու հետ պետք է աշխատել։ Այ Ղարաբաղի հարցում, այ դուք ասում եք, որ Եվրամիությունը ու ՏՆԵԱԿ-ը, չգիտեմ, համահունչ են մեր բանին, իսկ ձեր ընդդիմախոսները ասում են ճիշտ հակառակը։ Ու ՏՆԵԱԿ-ը եւ երեք համանախագահ երկրները կոշտացրել են իրենց դիրքորոշումը, եւ այդ կոշտացումը իրենց դիրքորոշման ավելի ձեռնտու է Ադրբեջանին, քան մեզ։ Գիտեք, ասելով չի, եկեք խոսենք փաստերով։ Եթե մենք շատ սովորական, ինչպես է իրականացվում վերլուծությունը եւ ինչպես է, ասենք, եզրակացությունները արվում, փորձենք նայել բոլոր այն հայտարարությունները, որ վերջին մի քանի տարիների ընթացքում իրականացվում է եւ Մինսկի խմբի եռանախագահության անդամ երկրների ղեկավարների կողմից, հա, եւ մեծ ուտնյակի կողմից։ Ես ուղղակի հիմա չթվարկեմ դրանք, որովհետեւ բոլորը այդ մասին գիտեն, բայց բոլոր վերջին հայտարարությունները, որ մենք վերցնում ենք, որ մենք կարդում ենք, շատ հստակորեն ասում են, ապացուցում են այն, ինչ որ ես արդեն ասացի։ Մեր դիրքորոշումները ըստ էության աջակցություն են գտնում եւ համահունչ են միջազգային հանրության։ Ինչ ենք մենք ասում։ Առանց պատերազմի հիմնախնդրի լուծում, բանակցությունների միջոցով հիմնախնդրի լուծում, որ չի կարելի ստորադասել, բացարձակապես անթույլատրել է ստորադասել տարածքային ամբողջականության, ներողություն, մազգերի ինքնորոշման իրավունքը, ուրեմն տարածքային ամբողջականություն, ինչ որ հետևողականորեն իրականացում է Ադրբեջանը։ Մենք ասում ենք դիպուկահարներին պետք է հետ քաշել, որովհետև սա ոչ մի կապ չունի խաղաբանակցային գործընթացի հետ։ Այս բոլոր մոտեցումներով միանշանակ մեր դիրքորոշումները աջակցության են գտնում։ Այսինքն զուտ վերլուծել հայտարարությունները եւ ամեն ինչ պարզ է։ Հիմնական կարվանը, հա, ձեր դիմախոսների հետեւյալն է։ Նախագահը, այսօր նախագահ Սերսարքսյանը չի ընտրվել։ Նա լեգիտիմ նախագահ չէ, որովհետև 2008 թվականի ընտրությունները կեղծված էին։ Դուք համաձայն եք դրա հետ, թե չէ։ Գիտեք, մենք արդեն իսկ մեր դիրքորոշումները արտահայտել ենք, եւ մեր դիրքորոշումն այն է, որ ընտրվել է լեգիտիմ ճանապարհով։ Ցավոք սրտի 2008 թվականին տեղի ունեցան գործընթացներ, ետընտրական արդեն գործընթացներ, շատ ցավոք սրտի մենք ունեցանք Հայաստանում նաև կորուստներ, բայց այս խնդիրը, ասենք, թե լեգիտիմության միանշանակ է եւ հստակ է։ Ուղղակի ես նորից վերադառնամ նրան, ինչ որ ես ասացի, տեսեք, 2008 թվականից հետո մթնոլորտը Հայաստանի Հանրապետությունում փոխվեց։ Լավ, քաղաքական ուժեր, այդ թվում նաև անդիմադիր ուժերը, անդիմադիր արմատական ընդդիմությունը նստած երկխոսության սեղանի շուրջ։ Լավ, սա այն ապացույցն է այն մոտեցումների ճշմարտացության, որ իրականացվել է։ Սա ապացույցն է նաև, որ լեգիտիմ իշխանության հետ են նստում երկխոսության։ Չէ, պարզ բան եմ ձեզ ասում։ Այնպես որ այստեղ խնդիրներ չկա, եւ շատ կարեւոր է, որ մենք դուրս ենք գալիս այս ճշմարտության մթնոլորտից, այս մեկը մեկին չգիտեմ հակառակորդ դիտարկելու մթնոլորտից, Հայաստանում մթնոլորտը փոխվում քաղաքական։ Այ դուք վստահ եք, որ եթե Տեր Պետրոսյանը առաջադրվի, նորից չի առաջանա թշնամական մթնոլորտ, այսինքն լինի սևի եւ սպիտակի, հա, ընտրությունը, սևը դուք կլինեք, սպիտակը իրանք, եւ նրանք կասեն այն, ինչ որ ասում էին 2007-8 թվականներին։ Գիտեք, ես չեմ ուզում եթեներով խոսել։ Եթե առաջադրվի, իսկ այսօր համագումարը ցույց տվեց, որ կարծես թե առաջադրվելու որոշումը այսօր համենեն դեպս ըստ էության չկա։ Այսինքն ազատություն կուսակցության համագումարը նկատի ունի։ Ես նկատի ունեմ Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթը։ Հա։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթը։ Այնպես որ ես չեմ ուզում եթերով խոսել։ Իսկ մնացածը, գիտեք, մեր կուսակցությանը այնքան փնովել են եւ փորձել են կեղտոտել, հա, ինչի մեջ ասես չմեղադրեցին մեզ, բայց կյանքը ցույց տվեց, որ մենք ճշմարիտ էինք միշտ։ Եվ մի այսպեսի խոսք կա, ասում է, չոր կեղտը չի կսվում, հա, սա է խնդիրը։ Այնպես որ եկեք եթեներով չխոսենք, եթե կլինի առաջադրում, այդ ժամանակ կքննարկենք։ Այսօր մենք գնում ենք հստակորեն առաջ, պատկերացնելով ուր ենք գնում, պատկերացնելով մեր որոշումները, եւ մենք համոզված ենք, որ սա մեզ համար, մեր երկրի համար շանս է անցկացնել ու շատ ավելի լավ ընտրություններ, քան թե մենք մինչև հիմա ունեցել ենք, եւ գնալու մի քանի քայլ առաջ, եւ ամրապնդելու մեր դիրքերը ժողովրդավարական հանրության, համաշխարհային ժողովրդավարական հանրության շրջանակներում, եւ մենք այս շանսը օգտագործելու ենք, մենք պետք է կարողանանք։ Ես համոզված եմ, որ մի հաստատ մեծ առաջընթաց ենք ունենալու ընտրությունների ժամանակներում։ Սոցիալական քաղաքականության մեջ դուք կարծես թե հաջողություններ նշեցիք, բայց ամենամեծ անհաջողությունն այն է, որ ամեն տարի Հայաստանից գնում է մոտ 70,000 մարդ։ Դա հաջողություն է թե անհաջողություն։ Գիտեք, արդագաղթի խնդիրը իսկապես կա։ Այս խնդիրը կա, ու թվերը ես չէի
մի քիչ այլ թվեր կան իհարկե, սակայն այն, որ արտագաղթը Հայաստանում այսօր կա, դա ցավալի է։ Միաժամանակ մենք պետք է հասկանանք, որ սա ունի եւ արտաքին, եւ սուբյեկտիվ, միգուցե եւ օբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվը այն է, որ ամբողջ աշխարհում այդ ներողություն արտագաղթը, որքան ես եմ պատկերացնում, հիմնականում տնտեսական, սոցիալական բնույթի է, սակայն ամբողջ աշխարհում է սոցիալ-տնտեսական վիճակը բարդանում։ Եկեք նայենք հարավային Եվրոպան, հա, Եվրոպայի Եվրոյի գոտում գտնվող երկրները այսօր շատ բարդ իրավիճակում են գտնվում։ Հայաստանի Հանրապետությունում մենք կարողացանք ընդհակառակը այս իրավիճակում մեղմացնել ճգնաժամի հետևանքները եւ վերջին տարվա ընթացքում արդեն ապահովել որոշակի տնտեսական աճ, ինչը շատ խիստ կարեւոր է։ Ուղղակի այս ժամանակահատվածում արտագաղթ կար նաեւ մյուս երկրներում, ասենք նույն Լատվիայում, նույն Լիտվայում, որքան ես տեղյակ եմ, արևելյա եվրոպական երկրներում շարժը բավականաչափ կարծես արտագաղթել։ Ասենք մերոն կնում են Ռուսաստան, եվրոպական երկրներ են մի մասը արտագաղթում, ես դա ձեզ ասում եմ իրականություն, այսինքն շարժը, դեմոգրաֆիական շարժը տարբեր երկրներում կա, բայց սա իհարկե մեզ ոչ մխիթարում է, ոչ դրա համար մեզ համար կարևորագույն խնդիրը մոտակա տարիների ընթացքում պետք է լինի սոցիալ-տնտեսական զարգացման հիմնահարցերը։ Ես արդեն խոսեցի արտաքին քաղաքականությունը, պաշտպանությունը եւ ուրեմն քաղաքական մթնոլորտը, հա, սա խիստ կարևոր է։ Երկրորդը, հիմա տեսեք, մի քանի գաղափարներ կան, որոնք միգուցե մենք փորձենք իրականություն դառնալ։ Ասենք, եթե մենք խոսում ենք օրինակ շուկայական տնտեսության մասին, պարտադիր մեր գաղափարը խոսությունը պետք է լինի սոցիալական ուղղվածության շուկայական տնտեսության։ Տնտեսություն, եթե այսօր իհարկե աշխարհում կապիտալիստական հասարակություն է կառուցվում, այսինքն ներդրումների, հա, կապիտալի ներդրումների մասնավոր տնտեսության զարգացման, սակայն այս դեպքում մենք պետք է խոսենք ժողովրդական կապիտալիզմի մասին։ Այսինքն մենք պետք է կարողանանք այնպես անել, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի կարողանա այն զարգացումը, որ այսօր կա, դրանից ստանալ ինչ-որ մի բան իր համար, նայած իր հնարավորությունների շրջանակներում։ Ահա սա է, եւ այս տեսանկյունից երկրորդ կարևորագույն խնդիրը դա լինելու է երիտասարդական քաղաքականությունը, երիտասարդներին հնարավորություն տալ նաեւ մասնակցել որոշումների ընդունմանը։ Մի շարք ոլորտներում լրջագույն քայլեր են կատարվել, հիպոթեկային հիմնադրամն է ստեղծվել։ Հիմա պետք է այնպես անել, որ ավելի մեծ քանակով երիտասարդներ մասնակցեն։ Ես արդեն ասացի, ամուսնության դեպքում միանշանակ միանվագ ֆինանսական աջակցություն է տրամադրվում, նոր ծնվող երեխաներին միանվագ ֆինանսական աջակցություն, այդ թվում 300,000, 400,000 եւ ավելին, եւ մենք գնալու ենք առաջ։ Ահա այս քայլերը զարգանալու դեպքում ես կարծում եմ, որ կբարելավեն սոցիալ-տնտեսական վիճակը։ Ես սակայն միաժամանակ հասկանալի որ կան խնդիրներ, կան հիմնախնդիրներ եւ մենք այդ հիմնախնդիրները պետք է լուծենք։ Այ պատկերացրեք, այ որ ասում եք նպաստ, հա, պատկերացրեք աղքատ ընտանիք, մենք պետք է ստիմուլ անենք, որ նրանք մանանեն, չէ, երեխա ունենան։ Նրանք մտածում են, այ ես երեխա կունենամ, կստանամ 400 թե 300 000 դրամ, այդ 400 000 դրամը ես 4 ամսում կամ 5 ամսում հասկանում եմ, հետո ինչ հետո համաձայն եմ ձեր հետ։ Իրականում իսկապես սոցիալական ոլորտում խնդիրներ կան, դրա համար այս տեսանկյունից տեսեք, քայլ առ քայլ պետք է գնանք առաջ, այն ինչ որ մենք նաև առաջարկում ենք։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է օրինակի համար, եւ դա այսօր իրականացվում է, ավելացվել են ամսական նպաստները երեխաների, հա։ Երկրորդ կարևորագույն խնդիրը, որ մենք պետք է կատարենք, սա կրթության հնարավորությունը, որ հետո աշխատանքի հնարավորություն ստանան։ Տեսեք, նպատակն է միջնակարգ մասնագիտական կրթությունը լիովին անվճար դարձնել, եւ դա դառնալու է։ Նպատակն է այսօր, եւ դա իրականացվելու է, բարձրագույն կրթության մեջ մեծացնել, ավելացնել անվճար կրթության քանակները եւ տոկոսները։ Քայլ առ քայլ մենք պետք է գնանք սրան։ Ինչ է երիտասարդներին պետք, եթե պարզ խոսենք, պարոն Աբրամյան, երիտասարդներին անհրաժեշտ է բնակարանով ապահովվածություն, երիտասարդներին անհրաժեշտ է աշխատանք եւ ինչ որտեղ մասնակցություն հասարակական կյանքին։ Եթե մարդ ունի աշխատանք, կարողանում է իր ընտանիքը պահել, եթե հնարավորություն կունենա բնակարանով ապահովել, ապա նրանք շատ ավելի ամուր կկանգնեն։ Սա քայլ առ քայլ աշխատելու խնդիր է։ Այլ եմ ասում, ինչ որ քայլեր ասել արդեն արվել են, ուղղակի պետք է քայլ գնանք առաջ։ Մենք օրինած երկիր կուսակցությունում մշտապես սոցիալական վիճակը մեր ուշադրության կենտրոնում ենք պահել մարդու, ոչ թե նրա համար, որ դա հեղինակություն է բերում, այլ մենք շատ լավ հասկանում ենք այս հիմնահարցերը եւ պարզ պատկերացում ենք նաեւ այն խնդիրները։ Իհարկե չկան խնդիրներ, իհարկե կան այդ խնդիրներ, ուղղակի դրանք պետք է լուծել։ Այսօր բնականաբար կան եւ աղքատություն կա, եւ հիմնախնդիրներ կան։ Ես նաեւ այդպես կիսամասնագիտական հարց տամ, որ լավ չեմ հասկանում այդ տարբերությունը ինչի մասին խոսեց առաջին նախագահը Հրշե Համագումարը։ Ուրեմն գաղափարախոսություն, արժեքային համակարգ եւ կողմնորոշում, դրանց ինքնուրույն լինելը եւ դրանց կապը, եւ ձեր կուսակցության օրինակով օրինակի համար
կա նրանց մեջ կապ, թե գոյություն չունի, թե ասենք քաղաքական կողմնորոշումը զուտ պրագմատիկ բան է, ինչպես ասվում է, իսկ մնացածը կարող է լինել եվրոպական, կարող է լինել ռուսամետական, բայց մեր հասարակությունը չի բաժանվում այդպիսի սկզբունքով։ Իմ խորին համոզմամբ, թե դուք իցակ արցնեք որպես կուսակցականի եւ որպես նաեւ կուսակցության հիմքերից եկած մարդու, գաղափարախոսությունը ամեն մի կուսակցության համար պարտադիր է, խիստ պարտադիր է, եւ գաղափարախոսությունը չի կարող չհենվել արժեքային համակարգի վրա, դա իմ կարծիքն է։ Երբ որ մենք մեր ծրագրային հիմնադրույթները ներկայացրել ենք եւ այն տպագրված է, այնտեղ դուք կտեսնեք գաղափարախոսական հիմնադրույթներ, բայց ամենակարևորը, երբ որ մենք ասում ենք մեր ուշադրության կենտրոնում մարդն է, դա ձեր հարցերի հարցն է, այսինքն մեր քաղաքական փիլիսոփայությունը անտրոպոցենտրիկ է, այսինքն մարդակենտրոն է, որովհետեւ վերջիվերջո պետությունն է մարդու համար։ Իհարկե քաղաքացին, յուրաքանչյուր մարդ իր երկրի համար շատ բան պետք է անի, հա, բայց միաժամանակ մարդակենտրոն գաղափարախոսությունը, որը գալիս է դեռևս շատ վաղուցվանից եւ լայնորեն արտացոլված է նաեւ եվրոպական քաղաքական փիլիսոփայության մեջ, ինչու՞ չէ նաեւ արևելյան քաղաքական փիլիսոփայության մեջ, սա միանշանակ է, գաղափարախոսությունը արժեքային հիմքեր պետք է ունենա, ոչ արժեքային գաղափարախոսությունը կամ տարանջատված, այն աշխատող չէ։ Իսկ կուսակցությունը չի կարող առանց գաղափարախոսության, որովհետև գաղափարներն են, որ մարդկանց տանում են։ Վերջիվերջո իմ խորին համոզմամբ աշխարհը կառավարում են գաղափարները։ Սա այս փոխկապվածությունը պարտադիր է։ Քաղաքականությունը, քաղաքականության մեջ իհարկե կա պրագմատիստական մոտեցումներ, այսինքն կան ծրագրեր, որոնք այս րոպեին հնարավոր չեն իրականացնել, միգուցե դրանք պետք է որոշ ժամանակ հետաձգել, փորձել հիմքերը ստեղծել, բայց այս պրագմատիզմի հետ միասին պետք է այդ արժեքայնությունը լինի։ Դուք փորձեք միայն պրագմատիկ քաղաքականություն վարել առանց այն արժեքների, որոնց դուք դավանում եք կամ որոնց մեջ մարդիկ ձեզ տեսնում են, ինչ կստացվի, որոշ ժամանակ հետո ձեզնից հիասթափվելու են, այսինքն արժեքային համակարգ, որին դու դավանում ես եւ որ մարդիկ տեսնում են, որ դու հավատարիմ ես քո արժեքներին, արդեն խիստ դրական եւ կարեւոր նշանակություն ունի։ Այս տեսանկյունից ես էստեղ եմ փոխկապվածությունը տեսնում։ Գաղափարախոսությունը առանց արժեքների հնարավոր չէ, միաժամանակ քաղաքականությունը իհարկե կարող է ունենալ իմ մարտավարական մոտեցումներ, սակայն իր հիմքի մեջ այն պետք է լինի այդ ծրագրերի մոտեցումներին հարիր, որովհետեւ եթե մենք ասում ենք ստեղծենք օրինաց երկիր, ուրեմն օրինքի երկիր, որ մեր կուսակցության մոտեցումներն է, ուրեմն մենք պետք է հասկանանք, որ սա պետք է առաջ տանենք տարիներ շարունակ մոտեցումներով, տարբեր օրենքներով, տարբեր մոտեցումներով, սակայն սա հիմքն է։ Եվ այստեղից ելնելով, ուրեմն Եվրամիություն թե Եվրասիական միություն, ամենապոպուլյար հարցը, որը այսօր քննարկվում է, եւ այսպիսի տպավորություն երբեմն ստեղծվում է, որ Եվրամիությունը լավ բան է, մենք բոլորը ձգտում ենք այնտեղ, իսկ Եվրասիական միությունը պարզ չէ թե ինչ է, բայց մեզ կարող է խեղդելով այնտեղ տանել։ Այդպիսի բան կա, այդպիսի հակադրություն կա թե չէ։ Իմ կարծիքով այստեղ հակադրել պետք չի բացարձակապես, որովհետև այդպիսի հակադրության խնդիր էլ չկա։ Եվրոպական միության հետ մեր հարաբերությունները եւ եվրոինտեգրացիոն գործընթացը սա երկար ժամանակ գնում է եւ դա մեր արտաքին քաղաքական գերակայություններից է։ Սա պայմանավորված է տարբեր մոտեցումներով, տնտեսությամբ, մարդու իրավունքներով, հա սոցիալական խնդիրները լուծելով, մշակութային եւ այլ հիմնահարցերին։ Սա չի հակադրվում, որովհետև այսօր նույն Ռուսաստանը, որը մեր կարևորագույն գործընկերն է, նույն Ռուսաստանը ինքը Եվրոմիության հետ ամրապնդում է իր հարաբերություններն ու կապերը։ Մեր հարավներքի հարավային հարևան Թուրքիան նույնպես ձգտում է Եվրոմիություն, չնայած ուրիշ ուղղություններով այսօր ռեալ քաղաքականություն է վարում, սակայն ձգտում է։ Այսինքն այս հիմնահարցը տարանջատել մեկը մեկից կամ հակադրել, իմ կարծիքով դեղ ինչ է եւ ճիշտ չէ։ Մենք ունենք այսօր ռազմավարական հարաբերություններ Ռուսաստանի հետ, մենք ունենք ռազմավարական, այսինքն տնտեսական հարաբերություններ են զարգանում նաեւ այլ երկրների հետ։ Երկրորդ խնդիրը կա, Եվրասիական միության գաղափարը այսօր բյուրեղացման պրոցեսի մեջ է։ Եվ այս բյուրեղացման գործընթացում պարզ է դառնում, թե ասենք ինչ տեսքի այն ունենալու կամ ինչ մոտեցումներ, որտեղ գաղափարը կա։ Եվ եւս մի, այսպես կարևոր հարց, մեզ ոչ ոք չի խեղդում այնտեղ մտնելու համար։ Մեզ ոչ ոք չի խեղդում Եվրոմիություն մտնելու համար եւ ոչ ոք չի խեղդում Եվրոմիությունը Եվրասիական ուղղությունը պահպանելու համար, այնպես որ այստեղ ոչ մի բան չկա, մենք ինքներս ենք գնում առաջ, սա չի կարող հակադրվել, որովհետեւ նորից եմ ասում, մեր ռազմավարական հարաբերությունները Ռուսաստանի հետ, մեր հարաբերությունները գործընկերային, հա, ապա երկրների հետ, սրանք նույնպես զարգացող են եւ մեզ համար լայն հնարավորություն նրան բացի վերջիվերջո կան ավանդություններ։ Եվրոպական ուղղությունը այսօր իր զարգացումն է ապրում եւ այստեղ էլ խնդիրներ չկան։ Շնորհակալություն իմ զրուցակիցներ, ազգային ժողովի պատգամավոր Մհեր Շահ Գիլդյանը, մենք կհանդիպենք վաղը, տեսություն։